Ուշադրություն, բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, առաջին ալիքի եթերում ֆուտբոլ է։ Հայկական անձնակազմը սպասարկելու այսօրվա խաղը, նրանց մասին էլ դեռ կհասցնեմ խոսել եւ ինքը չընկնենք, կհասկանանք խաղի ընթացքում ով ինչ վիճակում։ Բաբա Մուսա կիսապաշտպանությունում կենտրոնական հատվածում 3 ֆուտբոլիստ, համար 4 Օրլանդո Գալո, համար Օլիվերա եւ համար 19 Կարեն Մուրադյան, առջեւի գծում 7 համարի մարզաշապիկով Ժիրայր Շաղոյան, համար 77 խաղի մեկնարկից հետո կա հանդիպման մեկնարկը, հաջողություն մեր թիմին եւ ընդհանրապես մեր բոլոր թիմերին, որոնք Արմենիայի կազմում։ Սերոփյանն է գնդակով մոտենում մրցակցի տուգանային հրապարակին, պահեց գնդակը Սերոփյան, Սերոփյան, հարվածում է Սերոփյանը եւ ներկային կազմի խաղացող վտանգավոր է հիմա գրոհում Ռիգան, հարված է տեղում, շեշտը դրել էր տեխնիկայի վրա։ Արատ Արմենիան, Սերոփյանը շարժվում է առաջ, գտավ Կամո Հովհաննիսյանին, Հովհաննիսյան եւ որոշեց հայ որակյալ ֆուտբոլիստի հրավիրել։ Հիմա վտանգավոր էր եւ Սերոփյան անմիջապես փոխանցում է կատարում Կամո Հովհաննիսյանին, մտավ տուգանային հրապարակ Հովհաննիսյանը, փոխանցում, հարվածել էր պետք, բայց ինչու այսպես խաղաց Շաղոյանը։ Ամենահարմար փոխանցումը նախ չկատարեց Կամո Հովհաննիսյանը, հետո Շաղոյանն էլ որոշեց չհարվածել։ Սերոփյան, Սերոփյան եւ դեպի Սալասարը կարճ խաղարկում է Ռիգան գնդակը, շատ վտանգավոր կարող էր ստացվել։ Բուենո թողեց մրցակցին եւ արագացավ Ռակի ավանին։ Կարեն Մուրադյանն է փորձում հասնել, միայն թե չխախտել կանոնները եւ լավ է, որ մաքսի սխալը, բայց գնդակով շարունակում է մնալ Լատվիայի քառակի չեմպիոնը, տեղափոխություն աջ եզր։ Յուրկովսկիսը լավ փոխանցում կատարեց եւ Ժոաո Բրավի Արցից փոխանցում դարձյալ Բադամոսին։ Դարձյալ Սալասար եւ վերցնում է գնդակենք, որ թիմը պայքարում է չեմպիոնության համար եւ լարված է նաեւ առաջնությունում։ Սերոփյան, Սերոփյան, փափուկ փոխանցում եւ հիմա ինչ դիրքից Ալվին Թերանչի վիճակում, բայց չստացվեց։ 0-0 առաջին խաղակեսից հետո հիմա կրկնապատկերը կտեսնենք Սերոփյանի կա երկրորդ խաղակեսի սկիզբը։ Ֆրենկ Սորոլսն է պաշտպանում Ռիգայի դարպասը, համար 91, պաշտպանության կենտրոնում 21 Բաբա Մուսա եւ համար 33 Պաուլո։ Փոխանցում աջ եզր, Յուրկովսկիսն է միացել գրոհին։ Փոխանցում տուգանային հրապարակ, գրոհը շարունակում է Ռիգայի, շատ վտանգավոր է։ Իրավիճակում կարողացավ փրկել, եւս մեկ վտանգավոր փոխանցում եւ հեռացնել է պետք գնդակը։ Ստեղծեց Մուսան էր մասնավորապես։ Օլիվեյրա, սխալվում է Օլիվեյրան, Ավանի վտանգավոր գրոհ է կազմակերպել, արված եւ գրոհի փորձ, գնդակը երկար պահելու խնդիր ավելի շատ լուծում է Ռիգան, քան Արատ Արմենյան, գրոհը շարունակվում է Օլիվեյրա, շատ անհաջող։ Ցածրից Օլիվեյրա, Հերա, եւ պարտվեց 1-2 հաշվով այն ժամանակ COVID-19 համավարակով պայմանավորված փոփոխություն եղավ եւ դիմակայությունները դարձան մեկ խաղից։ Վտանգավոր է հիմա Սերոփյան։ Պես որ մենք մի քանի անգամ մոտ եղել ենք։ Գրիգորյան, Գրիգորյանն է գնդակով, հարված! Ռիգայի գլխավոր մարզչի դերում եղել է նաև Նոայի ներկայիս գլխավոր մարզիչ Սանդրո Պերկովիչը։ Ավանի այստեղ չկա։ Առաջանում է Բուենոն, Բուենոն եւ ինչ կրակոց էր։ Արցից փոխանցում վտանգավոր է եւ փրկում է դարպասապահ, եւս մեկ վտանգավոր պահ, հարված ու դարպասացողը չի փրկում, գոլ, գոլ, Արատ Արմենյան բացում է հանդիպման հաշիվը, 1-0, Հայաստանի գործող չեմպիոնը չափազանց խառնաշփոթ իրավիճակում կարողանում է ճիշտ կողմնորոշվել, չափազանց խառնաշփոթ իրավիճակ էր, հարված Ուիլսոնի, դարպասապահը հետ է մղում, Բուենոն կասեցնում է, փոխանցում է կատարում, վտանգավոր խաղ կար, միգուցե ձեռքով խաղ, ոչ, դարպասացողին ընդհանրապես չդիպավ։ Խաղադաշտ մեկնարկային րոպեներից խաղադաշտ դուրս բերել նաև զուգահեռաբար Կամո Հովհաննիսյանին եւ վտանգավոր է, փրկեց Բրավիմ, այս հաղթում է Ռիգային, աջից տարբերակ եւ վտանգավոր է, բայց եզրից Ռիգան գնդակը մտցնում է խաղի մեջ, այստեղ տարօրինակ գործեցին, չհասկացան միմյանց։ Եվ տեսեք ինչ է տեղի ունենում։ Սա կարմիր քարտ պետք է լինի։ Մրցավար։ Կարմիր, այո։ 10 հոգով է մնում Ռիգան եւ Աբովյանի այս մոգական քամին, չգիտեմ կամ ինչը։ Քանի դարպասապահ Օլիվերա, հարված ու դարպասապահ փրկում է Նդուր։ Տպավորություն թողեց նրա խաղակենտրոնում, իսկ հիմա տեսեք ինչ անցում է ձեռնարկել, բայց փոխ Ֆրանսա, Ֆրանսա, հարված ու գոլ! Կարլոս Ֆրանսա 2-0։ Արադ Արմենիայի նորեկը այսպես է նշում նորամուտը Հայաստանի չեմպիոնի կազմում եւ խաղի համար Մոհամեդ Բադամոսին թողնում է խաղադաշտի սահմանները, նրա փոխարեն Ռեժինալդո Ռամիրեսը 10 համարի մարզաշապիկով դուրս կգա եւ հանդիպումը եւս կլինի առաջին ալիքի ուղիղ եթերում, վտանգավոր է, ուշադիր է պետք լինել, փակել հարվածը։ Սիագո Սիկեյրա մնաց գնդակով, խախտում չկա, Սիկեյրա եւ դարպասածողն է փրկում,